Ապե բանի պիոներ պալատի մոտի 8-րդ հիվանդ, են 99-ի կանգարվով ինչ նստում էինք, ապե ուժեղ բեսանտ վարվում է, արի տես, հարա հիմայա, հենց հիմայա, արի։ Արտակարգ իրավիճակների նախարարության 101 հեռախոսահամարին հրդեհ կանչ է ստացվել, որ Ներսիսյան 5 հասցեում հրդեհ է բռնկվել։ Առաջին մարտական հաշվարկը 6 րոպե հետո հասել է դեպքի վայր և իրականում հրդեհ է բռնկվել Ներսիսյան 5 հասցեի
Սա ասում են ինչ-որ քուն համերների դպրոցն է եղել, նախ քուն համերների դպրոցն։ Եվ 12-ից 20 հրդեհը մեկուսացվածա, առայժմ կատարվում են մարմնի աշխատանքներ, որտեղ շենքը ամբողջովին դեպիցս է եւ ծխում է։ Այսինքն քանի մարտական հաշվարկ եկել։ Մարտական հաշվարկ մասնակցել են 6 մարտական հաշվարկ, 1 ավտոսանդուղ եւ 2 հատ քաղաքացիական ջրատար մեքենաներ համայնքի։